Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանին երկրների փորձագիտական խմբերը սկսել են կոորդինատների ճշտման գործընթացը հիմնվելով տեղում գեոդեզիական չափումների վրա, հայտնում է Հայաստանի կառավարությունը։ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև նոր սահման պետք է չգծենք, ընդհանրապես պետք է գետնի վրա վերարտադրենք այն սահմանները, որոնք գոյություն են ունեցել ԽՍՀՄ փլուզման պահին, հայտարարել է վարչապետ Փաշինյանը բրիտանական լրատվամիջոցներին տված հարցազրույցում։ Տաղուշի մարզում ոսկեպարկ Իրանց և Հարակից համայնքների մի խումբ բնակիչներ շարունակել են փակ պահել Հայաստան-Վրաստան միջպետական սահմանի ոսկեպարկ Իրանց ճանապարհահատվածը։ Երեք երեկոյան նրանք հանդիպել են փոխվարչապետ Մհեր Գրիգորյանին։ Բաղանիս ոսկեպարկ ճանապարհը փակվել է Հարակից տարածքում իրականացվող ականաձերծման աշխատանքներն ապահովելու և քաղաքացիների մուտքը մոտակա ականապատ տարածքներ թույլ չտալու համար, հայտարարում է ազգային անվտանգության ծառայությունը։ Այսօր մի խումբ քաղաքացիներ փակել են Երևան-Սևան Մայրուղին բողոքելով սահմանազատման աշխատանքներից, որոնց արդյունքում իրենց խոսքով 4 գյուղերն անցնում են ադրբեջանական վերահսկողության տակ։ Նրանք նաև նշել են, որ սա միակ ուղման իզիչում է Հայաստանի կողմից։ Հայաստանի ներքին գործերի նախարարությունը հերքել է տարածվող լուրերը, թե ապրիլի 23-ին Տավուշի հատվածում Հայաստան-Ադրբեջան շփման գծի փոփոխություն է իրականացվելու։ Նախարարությունը նաև հերքել է լուրերը, թե Հայաստանի ինքնիշխան տարածքներ են հանձնվելու Ադրբեջանին։ Տավուշի մարզի նոյեմբերյան համայնքը հայտարարություն է տարածել, որում ասվում է նոյեմբերյան համայնք համայնքի ղեկավար կազմը, այդ թվում սահմանամերձ գյուղերի վարչական ղեկավարները չեն աջակցում սահմանազատման գործընթացին և չունեն որևէ մասնակցություն։ Սահմանազատման հիմքը պետք է լինեն 1993 թվականի փաստացի գործող սահմանները։ Սահմանի ցանկացած փոփոխություն պետք է հաստատվի հանրաքվեի միջոցով։ Քննարկվել է սահմանազատման մասին ընդդիմության ներկայացրած նախագիծը։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը հայտարարել է, որ Բաքուն համաձայնել է Ադրբեջանի և Հայաստանի արտգործնախարարների հանդիպումը հյուրընկալելու Ղազախստանի առաջարկին, եթե Հայաստանը նույնպես համաձայնի։ Քանի որ Ռուսաստանի խաղաղապահ զորախումբը լքում է Լեռնային Ղարաբաղը, հասկանալիորեն չի կարող մնալ նաև Հայաստանի Հանրապետությունում։ Սիսիանում ու Գորիսում նրանց տեղակայման վայրերը կփակվեն, հայտնել է անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը։